Սիրելի ժողովուրդ, ելույթի համար ձայնը տրվում է Հայազգային կոնգրեսի առաջնորդ Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Լևոն, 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 Սիրելի այրենակիցներ, ելույթս մի քիչ երկար կլինի, որովհետև բարդ գործընթաց է ընթանում Հայաստանում և շատ բնականաբար մարդկանց մոտ հարցեր են առաջանում, թյուրիմացություններ, մտավախություններ, և ես պարտավոր եմ մեկ առ մեկ ծրել այդ բոլոր թյուրըմբռնումները։ Նախ և առաջ, ուզում եմ սրտանց շնորհավորել բոլորիդ, իշխանության առջև մեր դրած երեք կարևորագույն պահանջների կատարման առթիվ։ Ինչը պետք է համարել համաժողովրդական երամյա պայքարի մինչ այժմ արձանագրված ամենամեծ հաղթանակը։ Դա ոչ թե ընդդիմության, ոչ թե Հայազգային կոնգրեսի, այլ առաջին հերթին Հայաստանի նոր քաղաքացիական հասարակության, եթե կուզեք, ողջ հայ ժողովրդի, իսկ վերջին հաշվով մեր երկրի ու պետության հաղթանակն է։ Հաղթանակ, որի կերտման գործում իրենց լուման են ներդրել և համաժողովրդական շարժման նվիրյալները, և բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, և անկախ մամուլի ներկայացուցիչներ, և սոցիալական բողոքի տարերային ցույցերի հազարավոր մասնակիցներ։ Անշուշտ դրանում իրենց որոշակի դերն են խաղացել նաև վերջին շրջանում Հայաստանի իշխանությունների վրա միջազգային հանրության գործադրած ճնշումները, որոնց ազդեցությունը, սակայն, չպետք է չափազանցել, քանի որ նրանք տեղի չէին ունենա, եթե Հայաստանում չլիներ այնպիսի հզոր ընդդիմություն, ինչպիսին Հայ ազգային կոնգրեսն է, և եթե չլիներ վերջինիս գլխավորությամբ բռնապետության դեմ ծառացած ժողովրդի տևական պայքարը, մի կողմ դնելով կոնգրեսի և իշխանության միջև իբրև թե կայացած ինչ-որ գործարքի, ներքին պայմանավորվածությունների կամ միջազգային դավադրության վերաբերյալ անպարկեշտ մարդկանց կողմից տարածվող դատարկ խոսակցություններն ու ասեկոսեները, որոնք մասամբ անհասկացողության, մասամբ թյուրըմբռնման,
masam ditavorutsyan isk masam pel batsahayt charamatutsyan artyunken portsenk sarnasertoren gnahatel hay irakanutsyan mech ir nakhadep chunetsogh ais nshanakalits iradartsyuna yev verhandel dran hangetsrat irakan patcharnere sakayn nakhkanayt կատարելով հետևյալ էական արձանագրումը. Հաղթանակը ձեռք է բերվել ոչ թե մութ գործարքի գաղտնի պայմանավորվածության կամ արտաքին միջամտությունների ու միջնորդությունների շնորհիվ, այլ վերջին ամիսների ընթացքում հասարակության ու իշխանության միջև ծավալված յուրատեսակ հրապարակային բանավեճի կամ ոչ ֆորմալ երկխոսության արդյունքում հայազգային կոնգրեսը հասարակության անունից հրապարակորեն ներկայացրել է իր պահանջները, իսկ իշխանությունը թեկուզ երբեմն տատանվելով, բայց վերջին հաշվով նույնքան հրապարակորեն արձագանքել է այդ պահանջներին, դրանք ամրապնդելով կոնկրետ գործողություններով։ Մարտի 1-ի էջի փակված լինելու, Քաղբանտարկյալների արկայությունը ժխտելու, ազատության հրապարակի օկուպացիան հավերժացնելու, հասարակական կարծիքը արհամարելու և գոտկատեղից ցածր հարվածելու հոխորտանքներից հետո տեղի ունեցած իրականում ոչ այլ ինչ է, եթե ոչ առնվազն անհասկացողության պատի փլուզում։ Ցավոք կամ մարդիկ, ովքեր փոխանակ ուրախանալու Եվ հպարտանալու, որ մեր երկրում ևս կարող են տեղի ունենալ քաղաքակիրթ գործընթացներ, փորձում են արժեզրկել, նսեմացնել, իսկ ռամկորեն արտահայտված հարամել այս թանկ նվաճումը և վիժեցնել Հայաստանի քաղաքական մթնոլորտի առողջացման կենսականորեն անհրաժեշտ գործը կամ մաթեական նպաստելով իշխող քրեա օլիգարխի համակարգի ամրապնդմանն ու հավերժացմանը, անկախ այն բանից, թե դա անում են մոլորությամբ, թե հետին նպատակով։ Ակնհայտաբար թերահավատության, կասկածների և անվստահության աղբյուրը այն բնական հարցադրումն է, թե ինչու հանկարծ տարիների անհաղորդությունից ու բռնաճնշումներից հետո իշխանությունը այսպիսի էական քայլեր կատարեց հասարակության պահանջներին ընդառաջ։ Կրկնում եմ, սա շատ բնական հարցադրում է, որը կարող է ծագել ցանկացած մարդու մոտ։ Ես ամենևին հակված չեմ դա ամբողջությամբ վերագրելու հայ ազգային կոնգրեսի մղած հետևողական ու նպատակասլաց պայքարին, որը կարևորագույն գործոն լինելով հանդերձ, թեև հույժ անհրաժեշտ, բայց բավարար պայման չի կարող դիտվել։ Համենայն դեպս այդ գործոնը գոյություն ուներ 3 տարուց ավելի, բայց մինչև վերջերս նման տպավորիչ արդյունքներ չէր արձանագրել, ինչը դավադրության տեսության հետևորդների համար լուրջ դժվարություն է ստեղծում բացատրելու, թե ինչու հանկարծ իշխանությունը գործարք պիտի կնքեր կոնգրեսի հետ, այն էլ այդպիսի լուրջ զիջումների գնով։ Հետևաբար պետք է ենթադրել, որ իշխանության վարքագծի կտրուկ փոփոխության վրա ազդել են նաև մի շարք լրացուցիչ գործոններ, որոնց համաժամանակյա զուգակցումն է, որ նրանց ստիպել է երկարատև անզիջողականությունից հետո դրականորեն արձագանքել հասարակության արդարացի, բայց մինչ այդ անտեսված պահանջներին, արդ որոնք են այդ լրացուցիչ գործոնները կամ իշխանության վարքագծի փոփոխությունը պայմանավորող մյուս դրդապատճառները։ Առաջին, անտարակույս իշխանությանը լրջորեն խորհելու առիթ են տվել արաբական երկրներում տեղի ունեցող աշխարհացունց իրադարձությունները, ինչպես նաև դրանց արդյունքում միջազգային հանրության մոտեցումներում ու տրամադրություններում նկատվող ակնհայտ փոփոխությունները, ավելի կոնկրետ արևմուտքի կողմից բռնապետական ռեժիմների նկատմամբ
նախկինում ցուցաբերած անտարբերության կամ հանդուրժողականության մեղքի գիտակցումը եւ այդ անհերատես քաղաքականության վերանայման մղումը։ Մինչ այժմ միջազգային հանրությունը աշխարհակաղակական նկատառումներից ելնելով գլխավորապես առաջնորդվել է տարածաշրջանային կայունության պահպանման սկզբունքով, դրան ստորադասելով ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ ընդհանրապես ազատության ապահովման խնդիրները։ Երբ գերդերությունները ստիպված են եղել ընտրություն կատարել սեփական ազգային շահերից բխող քաղաքական լուծումների եւ իրենց դավանած համամարտկային արժեքների միջեւ, նրանք սովորաբար նախապատվությունը տվել են առաջինին։ Ռեալ պոլիտիկի այդ դրսևորումը թեև հաճախ հանգեցրել է կարճաժամկետ դրական արդյունքների, սակայն երկարաժամկետ կտրվածքով ստեղծել է այնպիսի պայթյունավտանգ իրավիճակներ, որոնց օրինաչափ հետևանքն են արաբական աշխարհում տեղի ունեցող արյունահեղ ապստամբություններն ու ոչ միայն տարածաշրջանային, այլև արդեն միջազգային կայունությանը սպառնացող զարգացումները։ Այսինքն, ազատության ստորադասումը կայունությանը վերջին հաշվով աշխարհը ավելի վտանգավոր ապակայունության առջև է կանգնեցրել։ Ինչից միջազգային քաղաքականության գլխավոր դերակատարները պարտավոր են լուրջ հետևություններ անել եւ կարծես թե սկսել են այդպես վարվել։ Այս առումով չափազանց բնութագրական է մասնավորապես ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի 20 թվականի մայիսի 19-ի ծրագրային ելույթը, նվիրված Հյուսիս Աֆրիկյան եւ Մերձավոր Արևելյան իրադարձություններին։ Նույնքան նշանակալի է Եվրոմիության 20 թվականի մայիսի 25-ի հուշագիրը, որը կրում է Եվրոհարևանության նոր եւ պատվախնդիր քաղաքականություն պերճախոս վերնագիրը, եւ որը անմիջականորեն առնչվում է նաեւ Եվրոմիություն Հայաստան հարաբերությունների կառուցման հայեցակարգային սկզբունքներին։ Իսկ թե որքան երկար կտևի կամ որքան հեռուն կտանի գերտերությունների մտայնության մեջ նկատվող այդ դրական բեկումը, եւ արդյոք հետագայում նրանց քաղաքական վարքագծում նորից իհաշիվ համամարտկային արժեքների անտեսման չի գերակշռի սառը պրագմատիզմը, ժամանակը ցույց կտա։ Համենայն դեպս արաբական աշխարհում ընթացող փոթորկալից իրադարձությունների թարմ ազդեցության տակ նախկին մտայնությունը հաղթահարելուն ուղված որոշ միտումներ հաստատապես զգացվում են, որոնց արտահայտությունը պետք է համարել նաև միջազգային հանրության վերջերս խստացված գնահատականները ժողովրդավարության եւ մարդու իրավունքների բնագավառներում Հայաստանում տիրող անհանդուրժելի իրավիճակի վերաբերյալ։ Տեսեք, մենք 3 տարի պայքարում էինք ոչ մի միջազգային կազմակերպություն, այո, կրկին աշխարհակաղակական նկատառումներից ելնելով, մեր քաղաքապետակալներին պաշտոնապես քաղաքապետակալ չճանաչեց։ 3 էր միայն առաջին անգամ Եվրոպարլամենտի նախագահ Բուզեկը նրանց հայտարարեց խղճի հալածյալներ, որը ավելի բարձր քաղաքական քաղաքապետակալները։ Ահա սա այդ մտայնության փոփոխության ամենակարևոր արտահայտություններից մեկն է։ Երկրորդ գործոնը՝ իշխանության կողմից հասարակության պահանջներին ընդառաջ գնալու կամ նրա զիջողականության մյուս դրդապատճառը, որքան էլ տարօրինակ թվա, կապված է Ղարաբաղի խնդրի հետ։ Ակնհայտ է, որ մի կողմից գլխավորապես Ռուսաստանի ջանքերով Ղարաբաղյան կարգավորման գործընթացը մոտենում է իր հանգուցալուծմանը։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնել այս բառի վրա։ Ես պատահաբար չեմ օգտագործում այս բառը։ Այո, մոտենում է իր հանգուցալուծմանը։ Իսկ մյուս կողմից այդ գործընթացի չբացառված հերթական ձախողման դեպքում չի կարելի բացառել, դա էլ կարող են լինել։ Այդ դեպքում արդեն բավականին իրական է դառնում Ադրբեջանի կողմից պատերազմի վերսկսման վտանգը։
նման պարագայում իշխանությունը բնականաբար գիտակցում է, որ մեղմ ասած իր նկատմամբ սեփական ժողովրդի տածած լիակատար անվստահության պաշարով, ես վստահ եմ իր անվստահություն բառի հետ դուք համաձայն չեք լինի, ատելության պաշարով ոչ կարող է Ղարաբաղի հարցում գնալ որևէ լուծման, ոչ էլ հաջող պատերազմ վարել Ադրբեջանի դեմ։ Ահա Հայաստանի իշխանությունը այսօր կանգնած է այսպիսի երկընտրանքի առջև։ Նա կամ պիտի գնա լուծման, բայց այդ դեպքում նրան անհրաժեշտ է ժողովրդի աջակցությունը, ժողովրդի լիակատար վստահությունը, իսկ դրա փոխարեն նա ինչ ունի։ Կամ էլ եթե չգնաց լուծման, ստանալու է պատերազմ, եւ այդ պատերազմն էլ նա չի կարողանալու վարել։ Էլի դա ընկնելու է մեր հերոսական ժողովրդի ուժերին։ Ուստի իշխանությունը հարկադրված է ժողովրդին սիրաշահելու և երկրի ներսում թեկուզ նվազագույն աջակցություն գտնելու նպատակով, այո, լուրջ զիջումների գնալ, որոնք էին այդ մեր թվարկված երեքը, որոնց շարքը սակայն, վստահ եմ, չի սահմանափակվում ներկա փուլում կոնգրեսի առաջ քաշած երեք պահանջների կատարմամբ։ Շուտով անշուշտ կլինեն նոր աղմկահարույց պաշտոնանկություններ և իշխանության որոշ ներկայացուցիչների նկատմամբ իրականացվող քրեական ցուցադրական հետապնդումներ, կոռուպցիայի դեմ ծրագրված լուրջ պայքարի և օրինականության հաստատման ուղղությամբ վճռականության դրսևորման տպավորություն ստեղծելու և կրկին ժողովրդի սիրտը շահելու կամ ժողովրդին քծնելու անսկող ակնկալիքով։ Հարկ է ըստ այդմ նկատի ունենալ, որ որևէ մեկի կամքից անկախ Ղարաբաղի խնդիրը առաջիկայում ևս շարունակելու է մնալ Հայաստանի ներքին քաղաքականության վրա վճռորոշ ազդեցություն ունեցող գործոններից մեկը և ներքաղաքական շատ զարգացումներ այս կամ այն չափով պայմանավորված են լինելու այդ խնդրի առկայությամբ։ Ընդ որում, ասվածը գրեթե հավասարապես վերաբերում է ոչ միայն իշխանության, այլև ընդդիմության գործողություններին, որովհետև ոչ մի պատասխանատու քաղաքական ուժ չի կարող հաշվի չնստել այս իրողության հետ։ Իսկ որ Ղարաբաղյան կարգավորման գործընթացում առաջիկայում լուրջ զարգացումներ են սպասվում և որ ստատուս քվոյի պահպանման ռեսուրսը այլևս սպառվում է, ակնհայտորեն երևում է նախագահներ Մեդվեդևի, Օբամայի և Սարկոզիի մայիսի 26-ի Դովիլյան համատեղ հայտարարությունից, ինչպես նաև մեր ձեռքի տակ եղած որոշ խորհրդապահական տեղեկություններից։ Այս ամենը նկատի ունենալով ենթադրում եմ, որ Սերժ Սարգսյանը այսօր արդեն մտահոգված է ոչ այնքան ստատուս քվոյի պահպանմամբ, որքան գործընթացից կամ իրադարձություններից ետ չմնալով։ Երրորդ, վերջին շրջանում իշխանության վարկը պայմանավորող հաջորդ էական գործոնը սոցիալական բողոքի հաճախակիացած ցույցերն են, կապված փողոցային առևտրի արգելման, ներմուծվող ապրանքների փոխադրավարձ մակսավրճատների բարձրացման, վրացական համարանիշներով մեքենաների խնդրի, իսկ օրերս նաև Երևանի վերնիսաժի փակման փորձի և հարսանյաց ու ծաղկի սրահների հարկային բեռի ծանրացման հետ։ Քանի որ այդ հարցին ես հանգամանորեն անդրադարձել եմ փետրվարի 18-ի հանրահավաքի ելույթում, այստեղ ես կսահմանափակվեմ միայն որոշ շեշտադրումներով։ Բողոքի նմանատիպ ցույցեր տեղի են ունեցել նաև անցյալում, կապված Բուզանդի փողոցի բնակիչների տեղահանման, պարզեցված հարկի մասին օրենքի փոփոխության, տոնավաճառներում ՀԴՄ-ների տեղադրման, ոսկու շուկայում ծագած խնդիրների և տաքսու վարորդների իրավունքների ոտնահարման հետ։ Ներկայիս ցույցերը, սակայն, ավելի հուժկու և վճռական են, ինչը բացատրվում է մի կողմից
ավելի շատ մարդկանց շահերի ոտնահարման իրողությամբ, իսկ մյուս կողմից այն հանգամանքով, որ երկիրն այսօր գտնվում է անհամեմատ ավելի ծանր սոցիալ-տնտեսական վիճակում, գումարած ներքաղաքական ճնշիչ մթնոլորտը, որը նույնպես որոշակի առումով խթանում է քաղաքացիների սոցիալական ակտիվությունը։ Անկասկած, բողոքի այդ ցույցերը սոցիալ-տնտեսական վիճակի հետագա անխուսափելի վատթարացմանը զուգընթաց ոչ թե մարելու, այլ ավելի թեժանալու միտումներ են դրսևորելու։ Ավելին, նրանց օրինակը վարակիչ է եւ այն շուտով կարող է տարածվել հասարակության նորանոր շերտերի՝ գյուղացիության, ուսուցչության, գիտությունների ակադեմիայի, բուհերի եւ բուշ հիմնարկների աշխատակիցների վրա։ Ուստի իշխանությունը պարտավոր է ոչ միայն կտրուկ միջոցներ ձեռնարկել մանր ու միջին գործարարության շահերին դիպչող արդեն իսկ ծագած խնդիրները լուծելու, այլև մյուս ոլորտներում նմանատիպ զարգացումները կանխելու ուղղությամբ։ Այլապես, առայժմ տարերային այդ շարժումներն ինչ որ պահի կարող են դուրս գալ վերահսկողությունից և վերածվել համընդհանուր սոցիալական ըմբոստության, ինչը հավասարապես վտանգավոր է թե ժողովրդի, թե իշխանության և թե երկրի համար։ Չորրորդ, վերը թվարկված գործոնների կարևորությամբ հանդերձ իշխանության վերջին շրջանում դրսևորած զիջողական և որոշ առումով բանական պահվածքի գլխավոր պատճառը, կրկնում եմ, ուշադրություն եմ հրավիրում, գլխավոր պատճառը պետք է համարել երկրի անմխիթար սոցիալ-տնտեսական իրավիճակը և դրանից երկ չգտնելու գիտակցությունը։ Հավատացած եղեք, որ իշխանությունը մեզանից լավ գիտե այդ իրավիճակը և երկրի առջև կանգնած լրջագույն մարտահրավերներն ու խնդիրները, որովհետև դիրքի բերմամբ նրան է վիճակված ամեն օր բախվել դրանց ու տենդագին լուծումներ փնտրել, այսինքն ապահովել բյուջեի մուտքերը, վճարել աշխատավարձերն ու թոշակները, փորձել զսպել դրամի արժեզրկուն ու մոլեգնող գնաճը, նոր վարկեր ձեռք բերել, օտարերկրյալ ներդրումներ գրավել, հաղթահարել բնական աղետները, դիմագրավել արտաքին ճնշումները, խուսանավել Ղարաբաղյան կարգավորման խութերում եւ այլն։ Սա ծանրագույն բեռ է, ամենօրյա բեռ։ Հավատացեք, մենք իշխանություն ենք եղել, գիտենք թե դա ինչ բան է։ Մեզանից լավ գիտե իշխանությունը նաև, որ միջազգային տնտեսության արդի կոնյունկտուրայի պայմաններում այդ վիճակը բարելավելու որևէ հնարավորություն չկա։ Այդ ընդհակառակը, դրությունը ավելի է ծանրանալու, այսինքն գները շարունակելու են անշեղորեն աճել, աշխատավարձերը սառեցված են մնալու, բնակչության իրական եկամուտները էապես նվազելու են, գործազրկությունը ահագնանալու է, նոր վարկեր չեն տրամադրվելու, ներդրումների քանակը պակասելու է, կապիտալի արտահոսքը արագանալու է, արտագաղթը ավելի է սաստկանալու և այլն։ Ես ամենևին չեմ չափազանցում, վստահ եղեք, որ Սերժ Սարգսյանը և Տիգրան Սարգսյանը անկեղծության պահին կարող են իրավիճակի սրանից շատ ավելի սոսկալի պատկեր ներկայացնել, որովհետև նրանք են տիրապետում իրական թվերին ու վիճակագրությանը։ Չպետք է ուշադրություն դարձնել իրականության հետ կապ չունեցող նրանց հրապարակային հայտարարություններին, նկատի ունենալով, որ որքան ավելի լավատեսական, հեքիաթային ու վարդագույն, նրանք այնքան ավելի են մատնում այդ իրականության անմխիթարականությունը։ Մի կասկածեք, եթե երկրի սոցիալ-տնտեսական վիճակը ավելի բարվոք լիներ, կամ այն բարվոքելու թեկուզ չնչին հեռանկար նշմանվեր, իշխանությունը համառորեն կշարունակեր անտեսել թե կոնգրեսի, թե հասարակության պահանջները և ոչ մի զիջում չեր կատարի։ Այնպես որ բարի կամքի դրսևորման
կամ իշխանությունների կողմից լուրջ բարեփոխումների իրականացման մտադրությունների վերաբերյալ խոսակցությունները բոլորովին անտեղի են։ Եվ այդ արդիվ պատրանքներ չպետք է փայփայել։ Զիջումները կատարվել են բացառապես սառ հաշվարկի և երկրի սոցիալ-տնտեսական աղետալի վիճակի անելանելիության գիտակցության հիման վրա, ինչը քաղաքական տեսակետից թերևս ավելի նշանակալի է, քան բարի կամքի դրսևորումը, որովհետև ավելի օբյեկտիվ լինելով ցույց է տալիս, որ իշխանությունը վերջին 3 տարվա մեջ առաջին անգամ թեկուզ իր շահերից ելնելով որոշակի իրատեսություն է ցուցաբերել։ Այս քայլը պետք է գնահատել ըստ արժանվույն և հուսալ, որ իրատեսությունը այսուհետև ևս իշխանությանը չի լքի, մանավանդ նրա և հայ ազգային կոնգրեսի միջև առաջիկայում ակնկալվող դժվարին երկխոսության ընթացքում։ Այդ իրատեսությունը նրան հատկապես պետք է հասկանալու համար արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունների անհրաժեշտությունը։ Վերոշահադրյալի լույսի ներքո այս տարվա գարունը պետք է համարել Հայաստանի հետընտրական շրջանի ներքաղաքական կյանքի ամենանշանակալից և արդյունավետ հանգրվանը։ Արդյունավետ առաջին հերթին հասարակության գեր ակտիվության, իշխանության վարքագծի կտրուկ փոփոխության և հայ ազգային կոնգրեսի առաջ քաշած 3 կարևորագույն պահանջների կատարման առումով։ Իդե բոլորովին աննկատ իշխանությունը ընդառաջ է գնացել մեր 15 կետանոց հայտարարության ևս մի կարևոր պահանջի՝ ազգային ժողովի կողմից օրերս ընդունված հանրային ծառայության մասին օրենքով նախատեսված է ստեղծել էթիկայի պետական հանձնաժողով, որի հիմնական գործառույթներից մեկն է լինելու բարձրաստիճան պաշտոնատար անձանց և նրանց մերձավոր ազգականների գույքի ու եկամուտների ռեեստրի վարումը և հայտարարերի վերլուծությունն ու հրապարակումը, եթե հիշում եք, սա մեր 15 պահանջներից մեկն էր։ Այս ամենը տեղի է ունեցել բացառապես վերը ներկայացված 5 կարևորագույն գործոնների համաժողովրդական նպատակասլաց պայքարի, արաբական աշխարհի իրադարձությունների հետևանքով միջազգային հանրության մտայնության փոփոխության, Ղարաբաղյան հակամարտության զարգացումների, սոցիալական բողոքի հաճախակիացած ցույցերի, երկրի սոցիալ-տնտեսական վիճակի ծանրության գիտակցության, ինչպես նաև բազմաթիվ այլ երկրորդական դրդապատճառների զուգակցման արդյունքում։ Ուստի մուտ գործարքների, ներքին պայմանավորվածությունների և միջազգային դավադրությունների մասին քաղաքենիական մակարդակի ասեկոսները ոչ միայն միանգամայն անտեղի, այլև քաղաքականության մասին տարրական պատկերացում չունեցող անպարկեշտ մարդկանց մտավարժանք կամ ուրիշներին իրենց արշինով չափելու անօգուտ փորձ պետք է համարել։ Ժամանակն է, հերիք է պատերի տակ խոսեն, գործ եք ուզում անեք, եկեք հրապարակ գործ արեք։ Ժամանակն է մեկ անգամ ընդմիշտ գիտակցել, որ քաղաքականության մեջ միագործոն երևույթներ կամ մեկ քայլանի լուծումներ չկան։ Չկա մեկ միագործոն երևույթ։ Եվ այդ առումով քաղաքականությունը թերևս մարդկային գործունեության ամենաբարդ ոլորտներից մեկն է։ Առարկայական և հիմնավոր ապացույցներ չգտնելով գործարքի մասին ճամարտակողները փորձում են դրա տարրերը որոնել իշխանության և հայ ազգային կոնգրեսի դարձվածաբանության ֆրազեոլոգիայի փոփոխության մեջ, նշելով, որ վերջին շրջանում նրանք իբր թե զբաղված են սրտաճմլիկ հաճոյախոսությունների փոխանակմամբ, այսինքն մենք և իշխանությունները չեն կարող ուրանալ, որ դարձվածաբանության կամ ոճի որոշ փոփոխություն իսկապես առկա է,
Եվ դա միանգամայն բնական է, քանի որ ցանկացած բանակցությունից կամ երկխոսությունից առաջ հակամարտող կողմերի, կրկնում եմ, հակամարտող կողմերի հրետորաբանությունը անխուսափելիորեն մեղմանում է։ Դրանով հանդերձ երկխոսությունը ամենևին սիրաբանություն, գրկախառնություն կամ միմյանց մասին ունեցած կարծիքների վերանայում չի նշանակում։ Իշխող վարչախումբը, ինչպես մինչ այժմ համարել, այսուհետև ևս համարելու է, որ մենք իշխանության բռնի յուրացման փորձ կատարած ապակառուցողական, հակազգային, անհանդուրժող, գաղափարազուրկ, օրինազանց ընդդիմություն ենք, որի նպատակը ոչ թե ժողովրդի ու պետության շահն է, այլ անթակույց իշխանամոլությունը։ Նույն կերպ մենք մշտապես համարել եւ այսուհետեւ ևս համարելու ենք, որ Հայաստանի իշխանական բուրգը ոչ լեգիտիմ, ավազակապետական, քրեաօլիգարխիկ, թաթար մոնղոլական թույլ չեք տալիս ձեզ ավելի հաճույք պատճառեմ։ Ուրեմն ավազակապետական, քրեաօլիգարխիկ, թաթար մոնղոլական համակարգ է, որը անհրաժեշտ է հիմնովին կազմականդել եւ արտահերտ ընտրությունների միջոցով վերականգնել երկրի սահմանադրական կարգը։ Դե եթե սա սիրաբանություն է, գրկախառնություն, թող այդպես համարեն։ Երկխոսությունը եթե ձևակերպեմ որպես բանաձև, մեզ համար ոչ այլ ինչ է, եթե ոչ իշխանության եւ ընդդիմության փոխ ըմբռնման հասնելու փորձի ճանապարով երկրի աղետալի վիճակից դուրս գալու միակ կամ լավագույն հնարավորություն, ուրիշ ոչինչ, մենք ուրիշ բան չենք պատրում այդ երկխոսության մեջ։ Մնացյալը սև կատու է, որը ոմանք զուր փնտրում են մութ սենյակում։ Բացի հրետորաբանության երանգավորման կամ ոչի վրա ուշադրություն հրավիրելուց, գործարքաբաններից կամ գործարքագետներից կամ գործարքագիտության ակադեմիկոսներից ոմանք փորձում են լուրջ ծրագրային փոփոխություններ հայտնաբերել նաև հայ ազգային կոնգրեսի վարած քաղաքականության մեջ։ Նման պնդումներից մեկը, որը բխում է հանրապետական կուսակցության շրջանակներից, վերաբերում է այն բանին, թե իբր երկխոսելու պատրաստակամության արտահայտմամբ կոնգրեսը վերջերս, ուշադրություն դարձեք, վերջերս հրաժարվել է կոշտ արճակատման իր նախկին վարքագծից եւ որոշել մտնել քաղաքական դաշտ։ Իրենց դաշտը համարում են քաղաքական դաշտ, արոտավայրը շփոթում են դաշտի հետ։ Լավ, սա կատակ, բայց եթե լուրջ վերաբերենք, սա բացարձակ սուտ է։ Չգիտեմ, ավելի բացարձակ սուտ հնարավոր չէ պատկերացնել։ Ինչու? Քանի որ երկխոսության մասին մենք ոչ թե նոր ենք արտահայտվում, այլ այդ գաղափարը ընկած է հենց հայ ազգային կոնգրեսի ստեղծման մասին 2008 թվականի օգոստոսի 1-ին ընդունված հռչակագրի հիմքում։ Մեր ծննդականում է գրված երկխոսությունը։ Ավելին, երկխոսության գնալու պատրաստակամության մասին
Ես հստակորեն արտահայտվել եմ նույնիսկ դրանից էլ առաջ, նույնիսկ ծնվելուց առաջ, ծննդականից առաջ. Նույն թվականի մարտի 5-ին սահմանադրական դատարանում արած իմ հայտարարության մեջ. Իդեպ, եթե մենք սկզնապես որպես երկխոսության նախապայման առաջարկում էինք, դուք պիտի լավ հիշեք, միայն մեկ պահանջ, այն է քաղաքապետարկյալների ազատ արձակումը, ապա հետագայում դրանց ավելացրինք նաև երկուսը, մարտի 1-ի ոչռագորության բացահայտման վերաբերյալ պաշտոնական հավաստիացումը և ազատության հրապարակում հանրահավաքներ անցկացնելու իրավունքի վերականգնումը։ Իսկ թե ինչու, պատրաստական լինելով հանդերձ, կոնգրեսը մինչ այժմ հրաժարվել է իշխանության հետ երկխոսությունից, այդ հարցին մեր փոխարեն ու գրեթե մեր բարերով իր վերոհիշյալ ելույթում պատասխանել է ոչ այլ ոք, քան Բարակ Օբաման։ Ինչ է ասում։ Առաջ շարժվելու միակ ճանապարհը իշխանության և ընդդիմության երկխոսությունն է։ Բայց, սա Օբաման է ասում, բայց չի կարող լինել իրական երկխոսություն, երբ խաղաղ ընդդիմության մի մասը բանտերում է։ չէի ուզի հիշեցնել, թե ինչպես էին արևմտյան դիվանագետները մինչև վերջերս անգամ մեզ կշտամբում, երբ մենք նրանց առջև այսպիսի փաստարկ էինք առաջ քաշում։ Դե թող հիմա Օբամային կշտամբեն։ Ինչևից է, եթե խոսվում է կոշտ արճակատման քաղաքականությունից հրաժարվելու և քաղաքական դաշտ վերադառնալու մասին, ապա դա վերաբերում է և կարող է վերաբերել ոչ թե կոնգրեսին, այլ իշխանությանը։ Եթե վերջինս չհապաղեր և ժամանակին արձագանքեր երկխոսության մեր առաջարկին, ապա վստահ եղեք, երկիրը այս անհուսալի վիճակին չեր մատնվի, Հայաստանն արտագաղթի պատճառով չեր դատարկվի և Ղարաբաղյան կարգավորման գործընթացն էլ կզարգանար բոլորովին այլ շատ ավելի բարենպաստ հունով։ Այս ամբողջի մեղքը այս բանի չգիտակցումն է և այս 3 տարվա հապաղումը։ Այն ինչ տեղի ունեցավ այսօր, պետք է տեղի ունենար 2008 թվականի ապրիլի 9-ին, այն օրը, երբ այս հրապարակում բանակի ներկայությամբ գործող նախագահը երդում էր տալիս, այդ օրը սա պիտի աներ, և մենք 3 տարի չէինք կորցնի։ Իսկ դաշնակցության ներկայացուցիչների շուրթերից հնչած հաջորդ նմանատիպ պնդման համաձայն, թե իբր կոնգրեսը շեղվել է իր ծրագրից, կոնգրեսը իբր ի տարբերություն իրենց կուսակցության, այսինքն դաշնակցության, միայն վերջերս է ադրբեջանական վտանգի նկատառումով Հայաստանի ներքին կայունությունը պահպանելու մտահոգություն արտահայտել։ Սա արդեն ոչ միայն նույնքան բացարձակ, այլ նաև կրկնակի սուտ է, քանի որ նախ դաշնակցությունը երբեք այդպիսի մտահոգություն չի ունեցել, և ընդհակառակը Ղարաբաղյան պատերազմի ամենաթեժ տարիներին գրեթե ամենօրյա հանրահավաքների միջոցով հենց այս հրապարակում, ամենօրյա հանրահավաքների միջոցով ամեն ինչ արել է Հայաստանի ներքաղաքական իրավիճակը ապակայունացնելու և բանակի ոգին կոտրելու համար, կրտնում եմ, սա պատերազմի ամենաթեժ տարիներին։ Եվ երկրորդ, կոնգրեսը իր ձևավորման առաջին իսկ օրերից հստակորեն արտահայտել է այդ մտահոգությունը, դա հիմնավորելու համար։ Ավելորդ չեմ համարում մեջ բերել համաժողովրդական շարժման 2008 թվականի մայիսի 2-ին կայացած համաժողովում ունեցած իմ ելույթի հետևյալ հատվածը 2008-ի մայիսի 2-ին. Ադրբեջանը պետք է հասկանա, որ ինչպիսի ներքաղաքական վիճակ էլ տիրի մեր երկրում, միևնույն է, Ղարաբաղի դեմ ռազմական ոտնձգություն կատարելու պարագայում
կհանդիպի հայ ժողովրդի միահամուռ դիմադրությանը։ Իսկ այդ դիմադրության Իսկ այդ դիմադրության առաջին շարքերում վստահաբար կհայտնվեն այսօր, ես նկատի ունեի 2008 թվականի մայիսը, այսօր բանտերում գտնվող մեր ընկերները, ռազմական վտանգի առաջացման դեպքում ես ինքս կոչով կդիմեմ համաժողովրդական շարժման մասնակիցներին, խնդրելով ժամանակավորապես դադարեցնել իրենց քաղաքական գործունեությունը և լծվել հայրենիքի պաշտպանության նվիրական գործին։ Գործարքին վերաբերող խոսակցությունների վրա այսքան երկար կանգ առնելու պատճառով կարող է տպավորություն ստեղծվել, թե ես վախենում եմ այդ բառից։ Ամենևին ոչ, ինձ համար տաբուներ չկան, և ես երբեք չեմ խուսափել որևէ, թեկուզ ամենատհաճ հարցի քննարկումից։ Վերջին հաշվով ցանկացած բանակցություն կամ երկխոսություն, եթե կուզեք, գործարք է, որը բխում է կամ երկու կողմերի մասնավոր կամ էլ հասարակությունների ու պետությունների ընդհանրական շահերից, երկու տեսակի գործարք։ Եթե երկխոսություն ընդանում է պաշտոնների ու պատգամավորական մանդատների բաժանման կամ այլ գծուց շահագրգռությունների շուրջ, ապա դա ստոր, անպարկեշտ և ամոթալի գործարք է, որի ականատեսն ենք եղել բազմիցս։ Իդեպ, Հայաստանի իրականության մեջ վերջին 13 տարիների ընթացքում կայացած այս տիպի գործարքների մեխանիզմը հմտորեն բացահայտել է ՀՀՇ վարչության փոխնախագահ Սամվել Աբրահամյանը հայկական ժամանակթերթում հուլիսի 14-ին տպագրած իր հոդվածում։ Իսկ եթե խոսքը վերաբերում է երկխոսության միջոցով ժողովրդի, երկրի ու պետության կենսական շահերից բխող լուծումների որոնմանը, ապա այդպիսի գործարքը միայն պետք է ողջունել, և պատահական չէ, որ Եվրոմիությունը մայիսի 12-ին ընդունած իր հատուկ հայտարարությամբ արդեն իսկ ողջունել է վերջին շրջանում Հայաստանում ընթացող դրական քաղաքական զարգացումները։ Նույն ավանդակ հայտարարությամբ մայիսի 26-ին հանդես են եկել նաև Հայաստանի հարցով Եվրոխորհրդի խորհրդանական վիաժողովի համազեկուցողներ Ջոն Պրեսկոտը և Ալեքս Ֆիշերը, երեկել Եվրոպարլամենտի նախագահ Բուզեկը։ Եվ ես այսքան հանգամանորեն չէի անդրադառնա առաջիկա երկխոսության շուրջ պտտվող չարամիտ ասեկոսներին ու դատարկաբանություններին, եթե նրանք այդ հեռանկարային գործընթացը վիժեցնելու և երկրի վիճակը էլ ավելի ծանրացնելու վտանգ չպարունակեին։ Ակնհայտ է, որ որոշ ուժեր տարբեր պատճառներով խիստ անհանգստացած են նշված հեռանկարից, որը կարող է հիմնովին փոխել երկրի թե սոցիալ-տնտեսական, թե քաղաքական և թե հասարակական իրավիճակը։ Առավել անհանգստացած է Հայաստանի ամենանյարդացած ու խուճապահար անձը, որը մեզանից լավ գիտե, թե ինչ հիմքեր ունի անհանգստանալու ու խուճապի մատնվելու համար։ Անշուշտ անհանգստացած են և նույնիսկ ահաբեկված իրավապահ մարմինների աշխատակիցները, որոնց հիշյալ խուճապահարը սեփական կաշին փրկելու համար իր վերջին հարցազրույցով, ինչպես ասում են, փուրը տվեց։ Մինչ ժամանակին նրանց հրապարակապ խոստացել էր,
որ ոչ մի ոստիկան մարտի 1-ին կատարած ոչ ռագորցությունների համար չի դատվելու։ Անհանգստության նշանները նկատվում նաև որոշ արտաքին ուժերի մոտ, որոնց ամենևին ձեռնտու չէ Հայաստանի ներքաղաքական մթնոլորտի առողջացումը, քանի որ դրանով նրանք կզրկվեն վերջինիս քաղաքական վարքագծի վրա ազդելու մինչ այժմ ունեցած լծակներից։ Չափից ավելի անհանգստացած է դաշնակցությունը, որը բացահայտորեն ու տենդագին կերպով լծված է երկխոսության վարկաբեկման և խափանման գործին։ Անհանգստացած են նաև արևի տակ տեղ որոնող որոշ մանր մունր քաղաքական խմբավորումներ, որոնք գործ անելու անընդունակ լինելով բարիս բուն իմաստով զբաղված են ուրիշների գործը պղծելով կամ ժողովրդական լեզվով ասած մունդրելով։ Ավելորդ եմ համարում խոսել իբրև թե երկխոսության առիթով կոնգրեսի ներսում ծագած հակասություններին վերաբերող էժանագին հորինվածքների մասին, որոնք իրական հիմք չունենալով միտված են այդ կարևոր գործընթացը վիժեցնելու միևնույն նպատակին։ Իսկ այժմ մի քանի խոսք Հայազգային կոնգրեսի առաջիկա անելիքների մասին, սակայն նախքան այդ հարկ համարելով թրուցիկ կերպով անդրադառնալ նրա որդեգրելիք մարտավարության առնչությամբ հասարակական տրամադրություններում արտահայտվող որոշ տարօրինակ մտայնությունների և անկեղծ մտահոգությունների, որոնք բավականին տարածված են։ Հիմա ես բուրես շարադրեմ, դուք դա կհասկանաք, դուք այս խոսակցություններին դուք ամեն օր եք հանդիպում։ Ինչպես քիչ առաջ լսեցի, ինձ համար տաբուներ չկան, և ես չեմ պատրաստվում շրջանցել մեր գործունեությանը վերաբերող որևէ գնահատական, որքան էլ այն հանիրավի ու տհաճ լինի։ Եվ այսպես, առաջին, կամ մարդիկ, ովքեր դատում են հետևյալ կերպ, եթե մի քանի բազմահազարանոց հանրավակների ու ցույցերի արդյունքում իշխանությունը ստիպված եղավ գնալ նման շոշափելի զիջումների, ապա ինչ կարիք կա նրա այդ երկխոսություն վարելու, կան չէ այդպիսի մարդիկ։ Ավելի ճիշտ չէ, սրանք են այդ մարդիկ են մտածում, անցնելով շուրջօրյա հանրավակների ու նստածույցերի մեծացնել ճնշումը և միանգամից լուծել իշխանապողության խնդիրը, քանի որ ուրիշ այսպիսի առիթ կարող է չլինել։ Սա, չնեղանակ, վերը նշված մեկ քայլանի լուծումների գոյությանը հավատացողների մտայնության տիպիկ դրսևորում է, մեկ քայլ, որը խոտելի է մի քանի առումներով։ Նրանում հաշվի առնված չէ իշխանապողության համար պահանջվող բազմաթիվ այլ գործոնների առկայության անհրաժեշտությունը։ Նախ, մենք խաղամոլ չենք, խաղամոլը գիտեք, կարտյոժնիկ չենք, հետևաբար չենք կարող, ակումբ չունենք, իրավունք չունենք կատարելու որևէ քայլ, որի ելքը անհայտ է։ Մենք ժողովրդի բախտի հետ ենք խաղում։ Մարդ կարող է իր բախտի հետ խաղալ, բայց ժողովրդի բախտի հետ վիճակախաղ կամ թղթախաղ չի կարելի անել։ Ուրեմն դրա ելքը անհայտ է, և որի պարունակած վտանգները հաշվարկված չեն։ Այնուհետև իշխանապողության իրականացման համար անհրաժեշտ քաղաքական ու քաղաքացիական ակտիվությունը, կներեք, որքան էլ դրան համաձայն չլինեք, ուրեմն իշխանապողության իրականացման համար անհրաժեշտ քաղաքական ու քաղաքացիական ակտիվությունը Հայաստանում դեռևս բավարար լիցք չի պարունակում, կամ համապատասխան կոնդիցիայի չի հասել։ Դուք այստեղ եք, իսկ շատ-շատերը տներից դուրս չեն գալիս։ Եվ վերջապես, նման գործելակերպը ի բնե հակասում է Հայ ազգային կոնգրեսի դավանանքին, որը կտրականապես մերժում է պայքարի հեղափոխական ճանապարհը։ Ես չեմ հասկանում,
ուրիշից հեղափոխություն պահանջելս ոռն է։ Ավելի անհեթեթ, աբսուրդ եւ ծիծաղելի բան դժվար է պատկերացնել։ Հեղափոխություն պահանջողը ինքը պիտի իրականացնի այդ հեղափոխությունը։ Այնինչ պահանջողները շատ են, բայց հեղափոխություն անող այդպես էլ չկա ու չկա եւ չի էլ լինելու։ 100 տարի էլ մենք հեղափոխություն չանենք, այդ մարդիկ մեզնից են պահանջելու հեղափոխություն անել, իրենք տեղից չեն շարժվելու։ Երկրորդ, հասարակական դրամատուրգիայում առկա է նաեւ հակառակ մտայնությունը։ Այն է, եթե իշխանությունը կոնգրեսի հետ ձեռք-ձեռքի տված գնում է լուրջ բարեփոխումների եւ արդյունավետ քայլեր ձեռնարկում երկրի ներքաղաքական մթնոլորտի առողջացման, արդարության վերականգնման եւ ժողովրդի սոցիալական վիճակի թեթեվացման ուղղությամբ, ապա ինչ հարկ կա արտահերտ ընտրություններ պահանջել, մանավանդ որ հերթական ընտրությունները այնքան հեռու չեն։ Միամիտ մեզ բացատրում են, տեսեք, ամեն ինչ լավ է գնում, ինչ մնաց։ Պետք է նկատի ունենալ սակայն, որ մեր պահանջը պայմանավորված է ոչ թե քաղաքական հավակնոտությամբ կամ պարզ կմահաճույքով, այլ երկու լրջագույն նկատառումով։ Դրանցից մեկը օրինականության եւ սկզբունքի խնդիրը, որի իմաստը կայանում է նրանում, որ կերծված ընտրությունների հետևանքով առաջացած քաղաքական ճգնաժամը պետք է հաղթարվի բացառապես արտահերտ ընտրությունների անցկացմամբ, որպեսի հետագայում այլևս որևէ մեկի մտքով չանցնի բռնազավթել իշխանությունը։ Իսկ մյուսը, թե ինչու ենք մենք պահանջում շտապ, այո, որքան հնարավոր է շուտ արտահերտ ընտրություններ, որը թերևս ավելի կարևոր է տվյալ պահին, դա ժամանակի գործոնն է։ Մինչև հերթական ընտրությունները, հասկացեք, չեմ ուզում ողբերգական թվալ, մինչև հերթական ընտրությունները Հայաստան երկրից կարող է բան մնացած չլինել։ Այսինքն, որքան ընտրությունները ուշանան, այնքան մեր կորուստները շատանալու են եւ երբեմն արդեն անվերադարձնելի են լինելու։ Երրորդ, խոսակցությունների մակարդակով տարածված մի այլ դատողության համաձայն, վճռական գործողությունների չդիմելու պարագայում ժողովուրդը կարող է վհատվել, հուսալքվել ու երես թեքել հայ ազգային կոնգրեսից։ Դե ասեք, որ ճիշտ եմ ասում։ Չէ, որ այսպիսի խոսակցություններ կան առավոտից գիշեր։ Ուրեմն, որ ժողովուրդը կարող է վհատվել, հուսալքվել, երես թեքել հայ ազգային կոնգրեսից, այսպիսի խոսակցությունները, որոնք մասամբ ծնվում են անկեղծ մտահոգությունից, կայո, կարող է մարդ անկեղծ մտածել, եթե չգնանք վճռական գործողությունների, կարող է մարել, վհատվել ու ժողովուրդի եւ այլն, իսկ հաճախ դիտավորյալ տարածվում են հենց ժողովրդին վհատեցնելու, հուսալքելու և կոնգրեսի նկատմամբ անվստահություն սերմանելու նպատակով։ Վստահ եղեք, իրապահ մարմինների գործակալները գիշեր ցերեք և միկրոավտոբուսներում և փողոցներում ցանկացած խմբերում տարածում են այս խոսակցությունները։ Դպրոցի տնորենները, այո, գյուղապետերը ինձ հարավակից են ուշում, գիշեր ցերեք, սա են բանանում սրսկում ժողովրդին։ Բայց զարմանալիորեն, մենք թեև սպիսի խոսակցությունները 3 տարի է լսել ենք, զարմանալիորեն այդ խոսակցությունների զուգընթաց մեր հարավակները ոչ թե նվազել, այլ ավելի ու ավելի բազմամարդ են դարձել, ինչը նշանակում է, որ ժողովրդի մեծամասնությունը տուրք չի տվել ահա այսպիսի խոսակցություններին ու ասեկոսներին։ Չափազանց թանկ գնահատելով ժողովրդի վստահության պարագան, հարկ եմ համարում դրա հետ մեկտեղ նշել, որ հուսալքում, վհատություն եւ նման այլ հասկացությունները քաղաքական կատեգորիա չեն եւ պետք է դուրս մնան մեր բառապաշարից։ Դրանք անցողիկ ժամանակավոր տրամադրություններ են,
որոնց գնահատման միակ չափանիշը կարող է լինել ոչ թե զանազան խոսակցությունները, այլ ճշգրիտ սոցիոլոգիական հարցումները, բայց այդպիսի դժբախտաբար Հայաստանում գոյություն չունեն։ Զանգվածները, այո, կարող են ժամանակավորապես վհատվել, հուսալքվել, կամ ընդհակառակը ոգևորվել ու խանդավառվել, բայց պատասխանատու քաղաքական ուժի համար, ինչպիսին հայ ազգային կոնգրեսն է, ամենևին դա չէ կարևորը։ Եթե մենք դրան ուշադրություն դարձնեինք, ոչ մի բանի չէինք հասնել։ Կարևորը մեզ համար ճիշտ հաշվարկներ ու քայլեր կատարելն է, ուրիշ ոչ մի բան, որոնք այդ քայլերն ու հաշվարկները եթե ոչ անմիջապես, ապա ի վերջո չեն կարող չընկալվել ու ըստ արժանվույն չգնահատվել հասարակության կողմից։ Կոնգրեսը իր գործունեության մեջ մշտապես ձգտել է առաջնորդվել այս սկզբունքով և այսուհետև ևս մտադիր չէ հրաժարվել դրանից։ Չէ համբերեց, քիչ մնաց։ Չորրորդ, և վերջապես, Հայ ազգային կոնգրեսի ընտրած մարտավարության արդիվ արտահայտվող հաջորդ մտահոգությունը այն է, որ երկխոսությունը իշխանությանը հնարավորություն կտա բանակցությունները ձգձգելու միջոցով ժամանակ շահել ու գործը հասցնել հերթական ընտրությունների, հուսալով, որ այդ ընթացքում կոնգրեսը կկործնի իր ընտրազանգվածը կամ նրան հակակշռող մի այլ ընդդիմադիր ուժ կձևավորվի։ Սա էլ ընդունեք, որ շատ տարածված խոսակցություն է։ Եթե այդպես դատողները կարծում են, թե մենք այնքան միամիտ ենք, որ չենք գիտակցում այս վտանգը, նրանք սխալվում են։ Ավելին, մենք գիտակցում ենք նաև, որ իշխանությունը ոչ միայն կփորձի ձգձգել երկխոսությունը, այլև իրեն ուժեղ զգալու պարագայում ցանկացած պահի կարող է ընդհանրապես դադարեցնել այդ երկխոսությունը։ Բայց մի բան է ցանկությունը, մի այլ բան դրա իրականացումը։ Երկխոսությունը բարեբախտաբար ոչ թե միակողմանի, այլ երկու ստեկ խաղ է, և այդ խաղում իշխանությունն անում է իր քայլը, մենք էլ ունենք մեր քայլերը։ Նախ, իշխանությունը ուժեղանալու որևէ ռեսուրս չունի, քանի որ երկրի սոցիալ-տնտեսական վիճակը, ինչպես նշեցին, ոչ թե բարելավվելու, այլ վատթարանալու է։ Եվ երկրորդ, ձգձգման կամ սաբոտաժի միտում նկատելու դեպքում մենք նույնպես ցանկացած պահի կարող ենք դադարեցնել երկխոսությունը և կիրառել ժողովրդի համախմբման միջոցով իշխանության վրա ճնշում բանեցնելու փորձված և արդեն իսկ հաջողություններ արձանագրած մեթոդը։ Արտահերթ ընտրությունների անցկացմանը հասնելու և ընդհանրապես իշխանությանը կառուցողականություն պարտադրելու միակ գրավականը ժողովրդի մշտական ճնշումն է։ Երկխոսության ողջ ընթացքում իշխանությունն իր թիկունքում պետք է զգա վերջինիս շնչառությունը, իսկ ջրբաժանի տարբերակը միշտ կա ու կա։ Այսպիսով, նկատի ունենալով Հայ ազգային կոնգրեսի առաջքաշած երեք պահանջների կատարման հանգամանքը, մենք արդեն պատրաստ ենք իշխանության հետ ֆորմալ, այսինքն պատվիրակությունների մակարդակով երկխոսության։ Այստեղ մի հարց էլ կար, որին ես չանդրադարձա, բայց տեղին է ասել։ Մի իբր թե շատ լուրջ փաստարկ էլ կա մեր այս քաղաքականության դեմ, թե այն է, մենք չենք հասկանում, որ իշխանության դեմ անիմաստ է դնել արտահերտ ընտրությունների պահանջ, քանի որ նրանք ես և իրենց երեք տարվա պահվածքով, և ես վերջին շրջանի հայտարարություններով ասում են, իրենք երբեք չեն գնա արտահերտ ընտրությունների։ Շատ լավ, մենք ասում ենք արտահերտ ընտրություններ,
թող իրենք էլ ասեն, մենք չենք գնա արտահայտ ընտրությունների։ Պետք է հասկանանք, թե սա արդյոք խոչընդոտ է երկխոսություն սկսելու, թե ոչ։ Ամենևին ոչ։ Հակամարտող կողմերը գալիս են երկխոսության, այո, հենց տրամագծորեն հակառակ դիրքորոշումներով։ Մենք ասում ենք արտահայտ ընտրություններ, նրանք ասում են ոչ մի դեպքում արտահայտ ընտրություններ, թող ասեն։ Երկու ծայրահեղ տեսակետներ, մենք սկսում ենք երկխոսությունը։ Այդ երկխոսության ընթացքում ամեն մեկը իր ուժերի դիրքերից ելնելով հարկադրում է իր հակառակորդին քայլ առ քայլ մոտենալ իր դիրքորոշմանը։ Եվ այսպես երկու այդ ծայրահեղ դիրքորոշումները մի հրաշալի պահի վերածվում են մի փայլուն լուծման, որը ձեռք է տալիս եւ երկու կողմին, եւ ժողովրդին։ Մի ավելի պատկերավոր օրինակ բերեմ, որ հասկանաք։ 92 թվականից տեղի ունենում հայ-ադրբեջանական բանակցություններ, այսինքն երկխոսությունից ավելի պաշտոնական միջազգային բանակցություններ։ Եվ ամեն անգամ բանակցությունների կողմերը գնում են ամենածայրահեղ հակադիր տեսակետներով։ Հայաստանը գնում է հայտարարելով, որ գնում է երկխոսության բանակցությունների հասնելու համար Լեռնային Ղարաբաղի դիակատար անկախությանը, իսկ Ադրբեջանը գնում է հայտարարելով, որ Ղարաբաղի հարցը կլուծվի միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Դա խանգարում է արդյոք երկխոսությանը։ Եթե այդպիսի թշնամական լագերներում դա չի խանգարում, ապա ինչ դժվարություն է ներկայացնում հայերի մեջ, թեկուզ տարբեր տեսակի հայերի մեջ այսպիսի երկխոսություն իրականացնելը։ Ես տեսակ ասելով նկատի ունեմ մտայնությունը։ Մտայնությունը, այո, մտայնությունը, բարոյականությունը, ներքին կուլտուրան, ես սա նկատի ունեմ։ Ուրեմն, առաջիկա օրերին, քանի որ պատրաստ ենք երկխոսության ասացի, մենք կորոշենք մեր պատվիրակության կազմը, որը բաղկացած կլինի, ոչ շատ մեծ կլինի, 3-ից 5 հոգուց, դա աշխատանքային խումբ պիտի լինի, և իշխանությանը կներկայացնենք երկխոսության մեր օրակարգը։ Բնականաբար նույնը պետք է անի նաև իշխանությունը, թե պատվիրակություն կազմավորելու, թե սեփական օրակարգը ներկայացնելու առումով։ Այդպես է, մենք գնում ենք մեր օրակարգով, իշխանությունը գալիս է իր օրակարգով։ Այլապես խախտվի կողմերի հավասարությունը։ Կոնգրեսի օրակարգը հայտնի է, արտահերթ, նախագահական և խորհրդարանական ընտրությունների անցկացում։ Բայց դա չի նշանակում, թե մենք չպետք է հաշվի առնենք, չեմ ասում ընդունենք, հաշվի առնենք նաև իշխանության ներկայացրած օրակարգն ու հակառաջարկները, այլապես կխախտվի կողմերի իրավահասարությունը։ Արդեն թերևս 20 տարի, այո, մենք Ադրբեջանի դիրքորոշումները հաշվի ենք առնում, բայց չենք ընդունում, այնպես որ սա բնական պրոցես է։ Ավելին, երկխոսության ընթացքում մենք չենք կարող անտեսել նաև մարտի 1-ի 15 կետանոց մեր հայտարարության մնացյալ պահանջները, բայց պահանջներ միայն կատարելու իմաստով, ոչ թե քննարկման հարց պիտի դառնա մեզ համար սա։ Մեզ համար քննարկման հարց ընտրություններն են, ուրիշ ոչ մի հարց, որոնք վերաբերում են սոցիալական ոլորտի, մանրումիջին գործարարության, գյուղացիության, օրինականության, կոռուպցիայի խնդիրներին, և որոնք ընդհանրապես երկխոսության ընթացքին զուգահեռ այսուհետև պետք է գտնվեն մեր մշտական ուշադրության կենտրոնում։ Հիշեցնեմ, որ ինչպես արդեն նշվեց Լևոն Զորաբյանի ելույթում, իշխանության այդ բանակցությունների
Arashnael tartseris meke petkelinina nayev khagabantarkyalner Murat Bojoliani yev Sarkis Hatspanyani azad artsakman isk verchinis Paragayum miazhamanak Hayastanum katsutsyan karkhavichak kam khagakatsyutyun shnorelu pahanjh. Mi khoskov yete portselu linenk mek nakhadasutyan ձևակերպել Հայաստանում ընթացող ներկա քաղաքական զարգացումները, ապա ակնհայտ է, որ մեզ մոտ ըստ էության տեղի է ունենում նույնը, ինչ արաբական աշխարհում, այն է համաժողովրդական ճնշման միջոցով արտահերթ ընտրությունների պարտադրում և իշխանության փոփոխություն։ Լսենք այստեղ էլ մի բացատրություն տամ, որպեսզի թյուրիմացություններ չլինեն։ Երբ մենք պահանջում ենք արտահերթ ընտրություններ, շատերին թվում է եւ իսկ հակառակորդ ճամբարը միայն այդպես է ներկայացնում, թե մեր ուշքն ու միտքը իշխանության գալն է, ուրիշ ոչինչ։ Մենք այդպիսի պահանջ երբեք չենք դրել։ Մենք չենք ասել իշխանությունը տվեք մեզ, մենք ասել ենք իշխանությունը վերադարձրեք ժողովրդին։ Ժողովուրդն է, որ իր ձայներով, իր քվեներով իշխանությունը պետք է տա նրան, ում արժանի է համարում։ Եթե Հայաստանում անցկացվեն արդար օրինակար ընտրություններով, ընտրություններ առանց ծեծի, ջարդի, առանց կաշառքների, առանց տեղամասերի, տեղամասերը փակելու, քվեարկությունները կերծելու, հաշվարկները, չգիտեմ, ֆանտաստիկ մարզանքների ենթարկելու, եթե այս արդար ընտրությունների արդյունքում էլի կտրվեն Ձեր Սարգսյանը և Գալուստ Սահակյանը, մենք միայն կշնորհավորենք նրանց։ Թող ընտրվեն, իրանք ասում են մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք, մեր տնտեսությունը փայլուն է, ավելի լավ, ինչ ասեմ, ավելի լավ հնարավորություն դա ապացուցելու, քան առաջնահերթ առաջիկա ընտրությունները չկա, թողանեն, ես կատակ չեմ անում, թողանեն արդար ընտրություններ, ես կոնգրեսը 1000 տարի թող չընտրվենք, ուրիշ բան չեմ ուզում, մեր նպատակը, մեր խնդիրը սա է, որովհետև հավատացեք, չեղան արդար ընտրություններ, սա երկիր չի դառնալու, երկիր չի դառնալու, որովհետև այդ կերծված ընտրությունները հենց կոռուպցիայի բույնն են, կամ կոռուպցիայի գոյության միակ պայմանը, ինչու էսպես դաժանաբար պահեցին իշխանությունը, ինչու գնդակոծեցին ժողովրդին, որովհետև ոտից գլուխ գող էին, ավազակ էին, եթե սա չլիներ, կործնելու բան չունենային, նրանք չէին կրակի ժողովրդի վրա, հանգիստ, ինչպես 98 թվականին ես իմ ամբողջ թիմով թողինք հեռացանք։ Ես ուզում եմ կրտնել այս միտքը, շատ կարևոր է։ Ուրեմն Հայաստանում ինչ է տեղի ունենում։ Այո, տեղի ունենում այն, ինչ տեղի է ունենում արաբական աշխարհում, բայց մեկ տարբերությամբ։ Ի տարբերություն արաբական երկրների, մենք ձգտում ենք նույն այդ բանին հասնել ոչ թե ահավոր ցնցումներից, տակնուվրայություններից ու արյունահեղությունից հետո, այլ խաղաղ սահմանադրական ճանապարհով։ Եվ դա տեսեք ինչ է լինում։ Ապստամբություն, կոտորած, ծեծ, ջարդ, ավերումներ, որից հետո ստիպված եղան բոլոր երկրներում ընտրություններ անցկացնել, կամ մի մասնել սպասում է ընտրությունների։ Սա է, ուզած չուզածը դա է։ Մենք էլ ասում ենք այդ ընտրությունները անենք, որպեսզի չհասցնենք ահա այդպիսի ավերումների, արյունահեղության և ցնցումների։ Ես վստահ եմ, որ եթե արաբական ժողովուրդներն էլ ունենային այս այլընտրանքը, որը մենք ենք ընտրել, նրանք կնախընտրեին վարվել նույն կերպ։ Իսկ թե որքանով է երաշխավորված մեր ընտրած ճանապարհի հաջողությունը, դա արդեն կախված է ոչ այնքան կոնգրեսի,
որքան ողջ ժողովրդի միահամուր ջանքերից եւ գործընթացը հասարակության մշտական վերահսկողության տակ պահելու կարողությունից իշխանության անդրդվելիության պարագայում մեր կամքից անկախ բացառված չէ նաեւ արաբական տարբերակը որովհետեւ հուսահատության եզրին հասցված ժողովուրդների վարկը միշտ չէ որ ենթարկվում է բանականության թելադրանքին շատ դեպքերում ասում են ջանդամ թող ինձ համար վատ լինի միայն նրանց համար էլ վատ լինի այս բնազդն է վերջին այդ հուսահատության եզրին հասցված ժողովրդի մեջ խոսում հուսանք որ իշխանությունը բավարար իմաստություն կունենա հասկանալու համար այս պարզ ճշմարտությունը դա չհասկացավ Մուբարակը դա չհասկացավ Կադաֆին դա չի հասկանում Սալեհը մյուսները Ասադը չի հասկանում եթե չհասկանան նաև սրանք վայ իրենց եւ վայ մեզ վայ բոլորիս գործընթացը իսկ գործընթացը վերահսկելու մեխանիզմը բնականաբար մեր պարբերական հանրահավաքներն են լինելու որոնք տեղի կունենան ըստ անհրաժեշտության երկխոսության ընթացքին ձեզ տեղյակ պահելու համար կամ էլ սոցիալ-տնտեսական իրավիճակի սրման եւ որևէ այլ արտակարգ իրադարձության պարագայում ինչ վերաբերում է հաջորդ հանրահավաքին ապա այն նախատեսված է անցկացնել հաջորդ ամիս այս հունիս ամսին իսկ ճշգրիտ օրվա մասին ձեզ կտեղեկացնենք լրացուցիչ ինչու է այսպես սահմանված ինչու հատուկ օր չենք դրել որովհետեւ իրավիճակը շատ դինամիկ է ամեն օր իրադարձություններ են տեղի ունենում եւ ներսում եւ Ղարաբաղի հարցում են ընդանալու պետք է այդ հանրավակ անցկացնել ամենաճիշտ պահին որովհետեւ դա միայն իրազեկման հանրավակ չի լինելու այլ նաեւ իրադարձությունների վրա ազդելու հնարավորություն է լինելու վստահ եղեք դա չի ուշանալու հաջորդ ամիս անպայման հանրավակ տեղի ունենալու ուրեմն Հայաստանում ստեղծված է նոր քաղաքական իրավիճակ որը հնարավորություն է տալիս թեկուզ ամենասուր խնդիրները դա մենք ապացուցեցինք լուծել օրինական ճանապարհով մենք պատեհություն ունենք թարգմանեմ օտար բառով շանս ունենք աշխարհին ապացուցելու որ հիրավի պետականության դարավոր ավանդույթներ ունեցող քաղաքակիրթ ժողովուրդ ենք Մենք չենք թույլ տա, որ այս իշխանությունները մեզնից խլեն այս պատիվը։ Եվ ոչ իշխանությունը, ոչ էլ հասարակությունը իրավունք չունի կորցնելու այս պատեհությունը։ Բարի երդ եւ մինչ նոր հանդիպում, որը վստահաբար շատ չի ուշանա։ Հայաստանում սկսվել է քաղաքական գործընթաց, որ հանգեցնելու է արտահերտ նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների։ Եվ այդ գործընթացի ժամկետները կախված են ձեզնից յուրաքանչյուրից։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է գիտակցի, որ այս գործընթացին Իր աջակցությունը հայտնելով մոտեցնում է արտահերտ նախագահական